Բարև ձեզ։ Ինչպես գիտեք, մեր browser-ը կարող է ուղարկի խնդրանք դեպի ինչ-որ մի server, այսինքն ինչ-որ մի computer, որը նստած է ինչ-որ մի տեղ ինտերնետի վրա, որպեսզի ստանա ինչ-որ ինֆորմացիա այդ server-ից։ Հիմնականում, երբ որ մենք օրինակ ստեղ վերևը գրում ենք ինչ-որ հասցե, մեր browser-ը ուղարկում է մի հատ խնդրանք server-ին, այդ հասցեով, ու քանի որ կոնկրետ չի ասում ինչ է ուզում, այդ server-ը ոնց որ ուղղակի վերադասնում է ինչ-որ HTML file, հա, հիմնականում index.html, որը ոնց որ նկարվում է էկրանի վրա։ Այդ index.html-ը իր մեջ հիմնականում հղում է հաճախ ինչ-որ CSS file-երին եւ JavaScript file-երին, որոնց browser-ը իհարկե ուրեմն պետք է քաշի, հետեւաբար ինքը ուղարկում է էլի ինչ-որ path-ը այդ server-ին ու ասում է, այսինչ JavaScript file-ը ուղարկի, այսինչ CSS file-ը ուղարկի եւ server-ը իհարկե ուղարկում է այդ ֆայլերը եւ այդ ամեն ինչը երբ որ քաշում է browser-ը իր մեջ, ոնց որ մեր կայքը նկարվում է էկրանի վրա, չէ՞, կարծեմ մոտավորապես դա պարզ է։ Պարզվում է, բայց բացի HTML, CSS եւ JavaScript-ից, browser-ը նաեւ կարող է քաշի ինֆորմացիա, այսինքն ինքը կարող է կոնկրետ ուղարկի խնդրակ ինչ-որ մի server-ին, որպեսզի այդ server-ը ոչ թե ուղարկի JavaScript file կամ CSS file կամ HTML file, այլ հենց ինֆորմացիա, հիմնականում JSON-ի տեսքով։ Հիմա, որպեսզի պատկերացնեք ինչ նկատի ունեմ, եկեք որպես օրինակ գնանք մի հատ կայք, որը կոչվում է programmableweb.com, programmableweb.com, հեսա։ Ուրեմն, սա շատ հարմար կայք է, ուրեմն տարբեր server-ներ կամ computer-ներ, որոնք որ գտնվում են ինտերնետի վրա, որոնք որ տրամադրում են ինֆորմացիա, ընդհանուր, ասենք, բաց ինֆորմացիա, հաճախ գրանցվում են այս կայքի մեջ, որպեսզի ծրագրողները գնան, իրենց գտնեն եւ սկսեն իրենցից ինֆորմացիա քաշել, հա։ Այսօր սա հարմար բան է, ու քանի որ կորոնա վիրուսը այդպես բավականին հայտնի բան է հիմա, եկեք ուրեմն կորոնայի վիրուսի մասին ինֆորմացիա քաշենք ինչ որ server-ից։ Այնպես որ ստեղ կմտնենք այս կորոնավիրուսի մեջ, եւ ստեղ ուրեմն կան տարբեր API-ներ, API, եթե հիշում եք, application programming interface, այսինքն միջոցը, որի միջոցով կամ միջնորդը, որի միջոցով կարելի է ծրագրավորողը ինչ որ system-ի հետ խոսա, այս պարագայում խոսա ինչ որ server-ի հետ, որպեսզի ինֆորմացիա քաշի։ Դենց որ մեզ պետքա կորոնավիրուսի մասին ինֆորմացիա, չէ՞, դենց որ մենք կմտնենք այստեղ, սա որ միջև բացի, օքեյ, հիմա ստեղ այս մեկը կվերցնենք, about coronavirus, corona COVID-19 եւ այլն եւ այլն, դա էլ երբ որ բացվի, օքեյ, հիմա ստեղ կա տաբեր ինֆորմացիա այդ API-ի մասին կամ service-ի մասին, հա, այդ service-ի մասին ուղղակի կայք եւ իհարկե documentation, որտեղ որ բացատրումա կոնկրետ ինչպես պետք է շփվել այդ server-ի հետ։ Եկեք մտնենք այդ documentation-ի մեջ, այնպես որ կլիկենք անում։ Այստեղ որ իջնենք, ստեղ կա օրինակ հենց առաջինը։ Տեսեք, կա ուրեմն կարելի է IS հասցեով ուղարկել /countries, դա ոնց որ կարելի ասել հավելյալ ինֆորմացիա server-ի, որպեսզի մենք հասկանանք ինչ ենք ուզում, այսինքն սա հասցեն է, որը հետո իհարկե DNS-ով վերածվում է ինտերնետային հասցեին, որպեսզի փաթեթը իմանա ուր պետք է գնա հասնի։ HTTPS-ը դա ոնց որ protocol է, իսկ countries-ը դա հավելյալ ինֆորմացիա է, որը կգնա կհասնի այդ server-ին, եւ այդ server-ը հասկանալով, որ մեզ պետք է countries, այսինքն երկիների մասին ինֆորմացիա, մեզ հետ կուղարկի ինչ որ ինֆորմացիա։ Հիմա, ինչպես կարելի է այս հասցեն աշխատացնել, դե քանի որ ինքը HTTP GET-ով աշխատում, դա նույն պրոտոկոլն է կամ նույն մոտեցումն է, ինչպես որ browser-ը օգտագործում է, երբ որ մենք ստեղ վերևը ինչ որ հասցե ենք գրում, նենց որ մենք ընդամենը մի հատ tab ենք բացում browser-ում եւ գցում ենք այդ հասցեն ստեղ եւ ուղարկում ենք, եւ մեզ հետ գալիս է ոչ թե HTML կայք կամ ինչ որ CSS կամ բան, այլ sense լիքը խառխուրը ինֆորմացիա, որը եթե ուշադրություն դարձնեք, իրական JSON ֆորմատով է գալիս։ Հիմա եկեք իրան ուսումնասիրենք, նենց որ եկեք DevTools-ը բացենք, DevTools-ը բացենք, հեսա մտնենք network-ի մեջ եւ մի հատ refresh տանք, թարմացնենք, եւ հիմա եթե մենք մտնենք այս request-ի մեջ, հա, խնդրանքի մեջ, ստեղ կա headers, այն ինֆորմացիան, որ մենք ուղարկում ենք server-ին, ինչպես տեսնում եք, մենք ուղարկում ենք HTTP GET-ով այս հասցեին, հա, մի հատ path-ը, ու ինքը մեզ հետ է ուղարկում ինչ-որ պատասխան, որը կարող ենք տեսնենք response-ի մեջ։ Պատասխանը այսպես մի հատ երկար JavaScript-ի տեքստ է,
որը իրականում JSON-ը։ Մենք այդ JSON-ը, քանի որ ցենտ շատ դժվար է ուսումնասիրել, նայեք ստեղ, կարող ենք մտնել preview-ի մեջ, ու ինքը այդ JSON-ը վերածում է տենց ծառի մեջ, որ մենք կարող ենք քիչ-քիչ ցենտ բացենք եւ ուսումնասիրենք։ Տեսեք ինչ է մեզ ուղարկում։ Մեզ ուղարկում է մի հատ object, որի մեջ կա data, բանալի, որը հղում է մի հատ շատ երկար զանգվածին։ Այս տեսնում եք, ստեղ 3 հատ ցենտ ոնց որ detail կա։ Այս ամենը իրականում մի հատ երկար զանգված է, ուղղակի որպեսի մի հատ ցենտ մեծ զանգված ցույց չտան, իրանք բաժանում են զանգվածները 100-100-ով։ Հետո առաջին 100-ը զանգվածից ստեղ կարող ենք ուսումնասիրենք այսպես, եւ ինչպես ստեղ կա, օրինակ Algeria-ի մասին ինֆորմացիա է եկել, տեսնում եք, ուրեմն այս object-ը, որը զանգվածի մեջ է, որը ասում է, ուրեմն երկրի կոդը, DZ, իր անունը Algeria, քանի հոգի այնտեղ ապրում։ Okay, այսօր ինչ որ լավ ինֆորմացիա Algeria-ի մասին չկա, եկեք, ուրեմն Australia, հեսա, այս հետաքրքիր է։ Australia, հեսա, ստեղ եկեք մի քիչ zoom in անենք, ստեղ տեսնում եք, որ ուրեմն այսօր ինչ է կատարվել։ Ոչ ոք չի մահացել այնտեղ, բայց 38 հոգի COVID-ով հիվանդացել են, հա, դա այսօրվա տվյալն է։ Սա ասում է, երբ է վերջին այս տվյալը թարմացվել, ընդհանուր քանի հոգի այնտեղ ապրում, անունը եւ այլն եւ այլն։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս ուրեմն API-ը կամ այս հասցեն կանչելով մենք կարող ենք ինչ-որ մի ուրիշ համակարգից, ուրիշ սերվերից քաշել ինչ-որ ինֆորմացիա, որը մենք կարող ենք օգտագործել մեր ծրագրի մեջ, նկարել էկրանի վրա եւ այլն։ Հիմա եկեք տեսնենք այլ ինչ ֆունկցիա API-ներ կան, հա, այս սերվերի վրա, որ մենք կարող ենք կանչենք։ Վերադառնում ենք այլի այս դոկումենտացիայի եւ ստեղ կա, ահա, մի հատ էլ հետաքրքիր բան կա, նայեք, այլի HTTPS protocol-ով, այս հասցեով մենք կարող ենք գնանք /countries, հետո slash, հետո տեսնում եք այստեղ, մի րոպե, մի րոպե։ Ստեղ գրած է այդ կետ-կետ code։ Սա նշանակում է, որ սա պետք է լինի ինչ-որ արժեք։ Իր տեղը պետք է գրենք ինչ-որ արժեք։ Սա երկրի կոդն է։ Այսինքն ինչ է ստացվում, որ եթե մենք սա կոպիա անենք, այսպես, եվ ստեղ paste անենք, բայց այդ կետ-կետ կոդի տեղը գրենք ինչ-որ իսկական երկրի կոդ, օրինակ AM, որը Հայաստանի կոդն է։ Գրեցինք, եւ ահա խնդրեմ, մենք ստանում ենք Հայաստանի մասին, արդեն մանրամասում լիքը դետալներ, օքեյ։ Եթե ուզում ենք Ամերիկայի մասին օրինակ ստանանք, US-ենք գրում, եւ ահա սա ուրեմն Ամերիկայի ինֆորմացիան է, հա, լիքը դետալներով, օրեցօր ոնց է փոխվել, քանի հոգի է մահացել, քանի հոգի է հիվանդացել, լիքը ստատիստիկա կա, որը օգտակար է եւ կարելի է օրինակ օգտագործել ինչ-որ ծրագրի մեջ։ Սա էլի եմ ասում, սա զուտ օրինակ է, իրականում անպայման չի COVID-ի մասին լինի, ցանկացած ինֆորմացիա կարող է ինչ-որ սերվերը մեզ մատուցի։ Ապագայում մենք կտեսնենք ինչպես կարող ենք մենք մեր կոդը դնենք սերվերի վրա, որպեսզի մենք ստեղծենք ինչ-որ մի տենց սերվեր, որը մատուցում է ինֆորմացիա, բայց այս պահին օգտագործում ենք օրինակ kernelapi.com-ի սերվերին, հա, բայց ապագայում կստեղծենք մերը։ Հիմա պարզվում է, որ այս ուրեմն խնդրանքները, որը այս պահին մենք անում ենք սենց ոնց որ browser-ի մեջ գրելով, մենք կարող ենք անենք կոդից, օքեյ, օգտագործելով մի հատ ֆունկցիա, որը browser-ը մեզ տալիս է, որը կոչվում է fetch։ Ահա, նայեք ինչպես։ Մենք եկեք սա կոպիա անենք եւ բացենք մի հատ JS file-ը։ Եվ ուրեմն JavaScript-ի մեջ գրում ենք fetch, այսպես։ Եվ իրեն փոխանցում ենք այդ հասցեն։ Այսպես։ Okay։ Այս fetch-ը մեզ վերադարձնում է մի հատ promise, այսինքն խոստում։ Այսինքն մենք որպեսզի իմանանք երբ են կատարվել, մեզ պետք է անել then, ոնց որ մենք անենք dot then, կփոխանցենք իրեն մի հատ function։ Ահա։ Եվ եկեք ինչու՞ չէ, եկեք debugger դնենք ստեղ, որ տեսնենք, մի րոպե, մի հատ sense անեմ, ահա։ Okay, այսինքն ինչ է ստացվում, որ fetch նշանակում է գնա server-ից բեր, սա ինֆորմացիան է server-ի եւ այդ ամբողջ այդ URL-ն է, հա, այդ հասցենա, որը մենք դրել ենք browser-ի մեջ, այդ նույն ինֆորմացիան է, եւ այն ինչ որ server-ը մեզ կվերադարձնի, կգնա կմտնի այստեղ, եւ այստեղից մենք կարողանանք իրան կարդանք։ Եկեք սա աշխատացնենք ու տեսնենք ինչ կտեսնենք։ Մի րոպե, մի հատ աշխատացնենք սա, run։ Ահա, մտանք ստեղ։ Եկեք ուսումնասիրենք response-ին։ Ուրեմն response-ի մեջ կա body, որը, հա, readable stream։
Ինչ է readable stream-ը? Readable stream-ը բարձվում է, ուրեմն, երբ որ մենք fetch ենք օգտագործում, ինքը մեզ վերադարձնում է մի հատ sense object, որը կոչվում է readable stream, որից մենք կարող ենք կամ ամբողջ ինֆորմացիան կարդալ որպես text, կամ կարդալ ամբողջ որպես JSON. Հենց որ քանի որ սա JSON է, մենք ուզում ենք կարդանք իրան որպես JSON, չէ՞, հենց որ նայենք ինչ կարող ենք անել, կարող ենք անել return response.json, եւ հետո ստեղ անենք մի հատ then. Ինչ է ստացվում ստեղ, որ այս then-ը իրականում այս then-ը, երբ որ մենք կանչում ենք, վերադարձնում է մի հատ նոր խոստում, նոր promise, ում արդյունքը կլինի սա, որը մենք ընդունում ենք ստեղ, հետեւաբար եկեք ստեղ debug-եր դնենք, սա աշխատացնենք, run, եկավ, մի ոպե, մի հատ sense անենք, եվ այս response-ը հիմա եթե մենք ուսումնասիրենք, այս response-ի մեջ կա data, որի մեջ կա լիքը ինֆորմացիա, այս բարգամ Ամերիկայի մասին, չէ, երկրի, ուրեմն, անունը, քանի հոգի այնտեղ ապրում, այսօր, ուրեմն, քանի հոգի, ուրեմն, միջև այս պահ մահացել է եւ հիվանդացել է, այսօրվա օրով դեռ ինֆորմացիա չկա, բայց կա timeline, ժամանակի ընթանուր, ասենք, այն օրվանից, որ իրանք սկսել են ուշադրություն դարձնել COVID-ին, ամեն օրվա տվյալները, ու ինչպես տեսնում եք, ստեմ մոտավորապես 454 տվյալ կա, հա, այսինքն 454 օրվա ինֆորմացիա կա, այսինքն կարելի է տենց օրինակ գրաֆիկա ստեղծել, հա, դե ժամանակի ընթացքում ոնց է Ամերիկայի օրինակ հիվանդների քանակը փոխվում, օրինակ դա ինչ-որ բաներ կարելի անել։ Okay, իսկ ինչու՞ չէ, եկեք Հայաստանի մասին քաշենք ինֆորմացիա, այնպես որ ոչ թե ստեղ գրենք US, այլ AM, սա աշխատացնենք, run, ահա, եվ հիմա ստեղ, ուրեմն response-ի մեջ եթե տեսնենք, կա data, որի մեջ կա լիքը տարբեր ինֆորմացիա, ու կա today, այսօր, եվ ինչպես տեսնում եք, ստեղ գրած է այսօր կա ուրեմն 715 հոգի, ուրեմն հիվանդացել է Հայաստանում, եւ 15 հոգի ցավոք հեռացել է։ Այս որ այս տարբեր sense statistics-աներ կարելի է հավաքել ու կոդից, այսինքն ինչ է ստացվում, որ մենք մեր JavaScript կոդից browser-ին ասում ենք, որ ինքը գնա ինչ-որ մի server-ից, որը նստած է ինչ-որ մի տեղ ինտերնետի վրա, քաշի ինֆորմացիա, եւ այդ ինֆորմացիան օգտագործելով մենք կարող ենք ինչ-որ բան նկարենք էկրանի վրա, օրինակ կարող ենք պատկերացրեք մեկ HTML-ում կամ մի հատ, չգիտեմ, div, որը ունի ինչ-որ մի ID, target, ասենք, թե, եւ ստեղ մենք ասում ենք, օրինակ, մի ոպե, document.querySelector, իրեն փոխանցում ենք, ուրեմն, hash target, սա ուրեմն մեզ կտա հղում դեպի այդ element-ին, target, եւ եկեք, ուրեմն, target-ի մեջ դնենք այսօրվա օրով target.innerText, այսօրվա օրով քանի մարդ է հիվանդացել Հայաստանում, հա, ուրեմն մենք ասենք response.data.response.data. մնացածը չեմ հիշում, մի ոպե, հեսա մի հատ debugger դնենք ստեղ, մի հատ էլ աշխատացնեմ, ուրեմն ոնց էր, response-ի վրա պահում ենք, ուրեմն .data.today.confirmed, ուրեմն մեզ պետք է .data.today.confirmed, չէ, ինչ որ sense մի բան, եկեք սա աշխատացնենք, տեսնենք ոնց կլինի, 715, իսկ US-ում քանի հոգի, նու այսօրվա պարագայում ոչ դեռ մարդ չունի, Ավստրալիայում, Ավստրալիան կարծեմ AU-ը, ոնց էր Ավստրալիա, հա, հեսա 38, էլու Ռուսաստանում are you, wow, okay, լավ, կարճ ասած, այսպես մենք կարող ենք, ուրեմն fetch-ը օգտագործելով կանչենք ինչ որ մի server-ին, որպեսզի այդ server-ը մեզ ուղարկի ինֆորմացիա, որը մենք կարող ենք օգտագործենք ինչ որ ձևով, թե դա այդ ինֆորմացիան գցում ենք էկրանի վրա, թե օգտագործում ենք որպեսզի հաշվարկենք ինչ որ ուրիշ ինչ որ արդյունք, եւ այլն եւ այլն։ Այս fetch-ը շատ հարմար ֆունկցիա է, հարմար գործիք է, եւ իհարկե, քանի որ նա վերադարձնում է promise, չէ, կամ խոստում,
promise-ները պետք է լավ հասկանան, որպեսզի իրեն ճիշտ օգտագործել։ Այդքան բան, հույսով եմ այսքանը պարզել, հույսով եմ հետաքրքիր էր, շուտով կհանդիպենք, առաջ։